Պարոն Սահակյան, ինչ ակնկալել այսօր դատական ինստից եւ ինչպես է գնահատում վերաքնիչի ուշացած որոշումը։ Ինչն ասած, այ շատ շատ ճիշտ շեշտեցիք, ուշացած մենք վատագույնը ամսի 17-ին սպասում էինք դատարանի նմանատիպ որոշմանը, վատագույն որոշումը, որովհետեւ 4 միջնորդություն էր ներկայացվել մեր իրավապաշտպանների կողմից, մենք սպասում էինք վատագույնը, տնային կալանք պետք է տային, սակայն հեճուկս բանի ասեմ, որ տրվեց, այն ինչ որ դուք արդեն իմացաք, մեկ ամսյա կալանք տրվեց, մեր այն ժամանակվա գայանեի պաշտպանները, պարոն Հովանիսյանն ու Մելիքյանը, Գյորգի հետ միասին, իրեքով բողոքարկեցին որոշումը, և այսօր ես էլ համացանցից տեղեկացա, որ վերաքնիչ դատարանը առաջին աջարնի որոշումը բեկանելա, և որոշում կայացրել տնային կալանքի։ Հիմա չեմ անում, այսօր ստեղ նորից գործը դատական փուլում է, թե այս դատավորը ինչ կորոշի, Շահվերդյանը, ամենայն դեպս չեմ անում, նախնական որոշումը, որ վերաքնիչ դատարանի, արդյոք իրավունք ունի փոխելու, թե իրավունք չունի փոխելու, այս էլեմենտը ես չեմ հասկանում, իրավագության այս էլեմենտը, ամենայն դեպս սպասենք լավագույնին, էլի, վատագույնը կա, տնային կալանք կա, սպասենք լավագույնին, ես լավ հույսով եմ տրամադրված, որ դատարանը կգտնվի իր բարձունքի վրա և ըստ այդմ նորմալ որոշում կայացնի։